միջնորդական առաքելությունը իրականացնում, եվրամիությունը իր միջնորդական առաքելությունը իրականացնում, ճիշտ այնպես, ինչպես, ու ոչ ճիշտ այնպես, բայց համարյա այնպես, ինչպես Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Ֆրանսիան, ԱՄՆ-ն եւ Ռուսաստանը իրականացնում էին բնականաբար ամեն մեկը իր տեսանկյունից առաջարկելով իր միջնորդական առաքելությունը, ուղղակի այն ժամանակ դա բերվում էր մեկ կոնսենսուսի, որովհետև իրենք իրար հետ ավելի լավ հարաբերություններ ունեին։ Հիմա Ռուսաստանը սահմանազատման եւ քարտեզների ոնց ընթացում։ Ես ես պահին չգիտեմ։ Այսինքն պատրաստակամություն, եթե իրենք ունեն պատրաստակամություն, իհարկե մենք դեմ չենք, իհարկե մենք դեմ չենք։ Իսկ Բրյուսելում դուք արդյոք տեղյակ եք անկլավների հարց բարձրացվել է, թե դուք հարցը ելի նեղացնում եք։ Չկա անկլավների հարց, նման հասկացություն չկա։ Կա սահմանազատման եւ սահմանագծման հարց։ Սահմանազատման եւ սահմանագծման ընթացքում արդեն կողմերը բազմաթիվ հանգամանքներ հաշվի առնելով աշխարհագրական ռեսուրսների, բնական ռեսուրսների, քարտեզների եւ այլնի, բնակչության դեմոգրաֆիայի, գյուղական կամ քաղաքային բնակչության կարիքների եւ այլ որոշում են ամենահարմար սահմանը երկու կողմերի համար։ Այդտեղ չկա անկլավների հարց, նման հարց, որպես այդպեսի նորակալքում չկա, կա սահմանազատման եւ սահմանագծման հարցը։ Պարոն Եղոյան, Բրյուսելի հանդիպումից հետո նշում են, որ Արցախի կարգավիճակը, ընդդիմությունն է նշում, Արցախի, այո, Արցախի կարգավիճակի հարցը ի վերջո այսպես զիջեցիք, եւ ելնելով նաեւ Շառլ Միշել, այո, հրաժարվեցիք, եւ ուզում եմ մեջբերեմ հիմա, ուզում եմ ներողություն ավարտեմ, ներողություն, ուզում եմ ավարտել հարցս, պարոն Եղոյան, գտնվել եք, ավարտեք, ավարտեք, այն գտնվել է 2010 թվականի հունվարից ի վեր։ Շառլ Միշելը հանդիպումից հետո հայտարարել էր մեջբերեմ բառացի. Ես երկու ղեկավարների համար էլ ընդգծել եմ, որ անհրաժեշտ է նաև անդրադառնալ Ղարաբաղում էթնիկ հայ բնակչության իրավունքների ու անվտանգության հարցին։ Խոսում ենք Շառլ Միշելից, ասում եմ, ես ինքը կողմերին ասել եմ, մենք եկեք չխառնենք էլի դերակատարներին, Շառլ Միշելը որպես եվրոպական խորհրդի նախագահ անհրաժեշտ է համարել այդ դիտարկումը անել։ Ինչի վրա եք այդքան զարմացած։ Զարմացած եք մասին խոսում է Փաշինյանի եւ Ալիևի հետ, իսկ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից հայտարարում էր Արցախի կարգավիճակը, որ այլևս նպատակ չէ, ամեն ինչ պետք է նաեւ ըստ էլի երկու դուք դերակատարներին էլի խառնում եք, Շառլ Միշելը Մինսկի խմբի համանախագահություն չի։ Շառլ Միշելը չի զբաղվում Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծմամբ։ Շառլ Միշելը նախաձեռնել է Եռակողմ հանդիպում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առկա մի շարք հարցեր փորձել լուծել, մոտեցնել լուծումը իր միջնորդական ինքը, այդ թվում Արցախին դերաբերել։ Դուք հիմա ինձ ասում, ինքը դա է կարևորել Շառլ Միշելի համար, կարևորը դա է։ Դուք ինչի՞ եք, եթե կողմերը չեն միջ նրան չեն այսպես ասել, հա, այսպես ասած իրենք չեն ասել, որպեսզի ասի, այսինքն չեն բառը չեմ գտնում։ Չէ։ Չեն պայմանավորվել, որ ինքը նման հայտարարություն անի, նա չէր կարող պայմանավորվել, դա եվրոպական խորհրդի, չէ, նույնիսկ եմ ասում, կողմերի համաձայնությամբ, թե առանց կողմերի համաձայնությամբ, բայց Շառլ Միշելը այդ հայտարարության մեջ ասում է, ես հորդորել, այսինքն ինքը իր համար կարևոր հարցի մասին է խոսում։ Դուք հիմա ինձ հարցնում եք, ինչու Շառլ Միշելի համար Փաշինյանը, ես ուզում եմ հիշեցնել, մի ոպե, ավելի վաղ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանի ամբիոնից իր հայտնի ելույթում ասում էր, որ Արցախի հարցը այլևս նպատակ չէ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը, այո, այո, միշտ էլ միջոց, բայց կարգավիճակը ինչի համար նպատակ է եղել, որի միջոցով կարող էին հասնել, միջոցով նպատակ է եղել, որի միջոցով, որի, այո, որի միջոցով այդ անվտանգությունը ոչ բարախաղի մեջ չնկա, շատ ուղիղ է եղել, առանց միջոցի։ Դուք եղան ուղիղ պատասխան, հիմա դուք հիմա ի՞նչ եք ուզում, ես կարող եմ իմանալ, ուղիղ պատասխան եք Արցախի կարգավիճակի հարցում, հետ քայլ արել եք, զիջել եք Արցախի կարգավիճակի հարցը, ասեմ, ես միշտ ձեր հարցը տալը ասեցի, դա Արցախի կարգավիճակի հարցը այսօր գտնվում է նույն վիճակում, ինչ գտնվել է 2016 թվականի հունվարից ի վեր
այսինքն թողնված է անորոշ շապագային։ Իսկ որ Փաշինյանն ասում էր, որ շատ ինչի՞ է դու մի վարկան, ինչի՞ է դու քան զարմացած նայում։ Ինչի՞ է քան զարմացած, ինչի՞ է թողնված անորոշ ապագային։ Հա՞, ինչի՞ է թողնված անորոշ ապագային։ Այսինքն Ադրբեջանի բոլոր պահանջները ընդունվում են։ Այդպես ասել, դիկինգ է ոքան, չեք լսել։ Հա, չեք լսել։ Փաշինյան ազգային ժողովում հայտարարեց, որ իջեց, պետք է միջազգային հարությունն առաջարկում է իջեցնել Արցախի կարգավիճակի նշաձողը։ Դուք ասում եք 2016, հիմա էլ դեպի 2016 թվականի հունվարից։ Եվ ովքեր են։ Արա Այվազյանը ասում էր, այդպեսի հորդոր չի եղել։ Ներողություն, օրինակ Արա Այվազյանը ասում էր, ներողություն, Արա Այվազյանն ասում էր իր պաշտոնավարման ժամանակ այդպեսի հորդոր չի եղել։ Կներեք, ասում էր Արա Այվազյանը, որ այդպեսի հորդոր չի եղել։ Արդգոր նախկին արդգորց նախարար է եղել։ Գույցունի բանակցային հենց այտենց չի փոխում։ Հենց այտենց։ Նախարարի հայտարարությունը բան չի փոխում այսինքն։ Թղթի համեմատ չի փոխում։ Թուղթը հայտարարությունից շատ ավելի ուժեղ է։ Բայց ի՞նչ Երևան։ Ի՞նչ Հայաստան։ Սերժ Սարգսյանի հրապարակած այն, որ առաջին էջը հրապարակեց այդ թուղթը։ Իմացաք, որով դուք ընդհանրապես չեք հետաքրքրվում, ընդհանրապես, մեկը չգնաց հարցի, բայց մյուս էջերն էլ հրապարակի։ Մեկը այդ հարցով չզբաղվեց, չգիտեմ ինչ։ Մյուս էջերում գրված է, որ Արցախի ինքնորոշման իրավունքը զիջված է։ Չէ, թողնված է անորոշ ապագայում։ Բառացի չէ, բայց միտք այդ հարցը լուծված չի, այսինքն թողնված է անորոշ ապագան։ Հիմա որ նշաձողի չեցվում եք, անորոշ ապագան ուր է հասնում, պարոն Եղոյան։ Թողեք 5 հոգով միաժամանակ հարց եք տալի, անհնար ասեմ։ Այսպես ենթադրենք կարելի է։ Ինչպես այդ մասին հայտարարեցին Ռուսաստանի նախագահը եւ արգորս նախարարը եւ ինչի հետ համաձայն են Ֆրանսիան եւ Արա Այվազյանը այդ մասին տեղյակ չէր եղել, այդ փաստաթղթի շարունակության վերաբերյալ տեղյակ։ Ձեր պաշտոն, ձեր իշխանության ժամանակահատվածում եղել է արտաքին գործերի նախարար։ Ճիշտ դիտարկում արեցիք, ոչ էական։ Պարոն Եղվան, Ադրբեջանը հայտարարում է, պարոն Եղվան, Ադրբեջանը հայտարարում է, Ադրբեջանը չէր ընդունում կարգավիճակի հարցով Հայաստանի ներկայացրած 6 կետերը, հա, որից մեկը կարգավիճակ։ Հայաստանի արտգործնախարարն է հայտարարել, որ դեռևս չի ընդունել Ադրբեջանը, հա, պարոն Միրզանի այս հայտարարությունից հետո Ալիև Փաշինյան խոսակցության մեջ այդ հարցը բարձացվել է եւ Հայաստանի ղեկավարը պնդել է 5+6, այսպես ասած, ձևաչափով խաղաղության բանակ։ Նման մանրամասնությամբ չեմ կարող ասել։ Այսքան նույն իրավիճակում է մնում հարցը, որ Ադրբեջանը չի կարգավիճակի հարցը։ Ես քանի անգամ ասեմ նույնը։ Ես քանի անգամ նույն բանը ես ասեմ, ես չեմ հասկանում։ Իսկ ես 6 կետերը, 6 իմ ասածը շատ ավելի ծանրակշիռ է, քան 6 կետերի մասին ձեր հարցը, կարգավիճակի հարցը։ Մնում է նույն մակարդակի վրա, ինչ 16-ի հունվարին էր եւ դրանից հետո բոլոր տարիներին ու ամիսներին։ Չի փոխվել, այսինքն թողնվում է անորոշ ապագայի, մինչ այդ լուծվում են Արցախի համար շատ ավելի կարևոր հարցեր, ինչպես որ հումանիտար, անվտանգային եւ այլ հարցերը, ինչի մասին ես ում էլում հողմանեմ, ես էլ բացի Միսկի խմբի եղած մեր քաղաքացիները, ես չեմ կարող ասել։ Ձեր հարցը մանիպուլատիվ է, ասում եմ։ Ինչ հարցեցի, ասեցիք մանիպուլատիվ է։ Ասում եմ Ուկրաինայում պատերազմը կապ չունի, որովհետև թուրքերը մեր տարածք մտել են շատ ավելի վաղ, քան Ուկրաինան պատերազմ։ Մի հատ եկեք ասեմ, Ռուսաստանը ներգրավված է, Ռուսաստանը այսօր գտնվում է Ուկրաինայի հետ բախման մեջ, ճիշտ է։ Արցախում ռուսական խաղաղապահներ են, ո՞նց կապ չունի, ես չեմ հասկանում։ Ինչ եք հարցնում։ Որ թուրք զինվորները Հայաստանի իշխան տարածքը երբ որ մտան, այդ ժամանակ ուկրաինական պատերազմ չկար։ Իմ խոսքը դրա մասին է։ Դուք դուրս եք գալիս։ Կարելի էր հարցերը լուծել, ոչ թե սկան ձգել, դե հիմա կարող ուկրաինացի։ Ասեցի Վազաշենի վարելա հողերից էլ 93-ին կարելի էր հարցերը լուծել, 94-ին կա, 93-ին։ Կներեք, 93-ին ավելի կարևոր հարցեր կային լուծելու։ Դե փոքր էիք, դրա համար էլ չգիտեմ, ես էլ էի փոքր, բայց ես գիտեմ, դրա համար գոյություն են աղբյուրներ։ Ուրիշ հարցեր կան ժողովուրդ։ Հա, պարոն Կիրակոսյան եմ ուզում։ Պարոն Եղոյան, մի քիչ իմ կողմ, այնուամենայնիվ իմ կողմ եք եկա, այնուամենայնիվ։ Պատին է ինձ ես դեմ, պատին է ինձ ես դեմ տվել լրագրողները։ Պարոն Եղոյան, գուցե խոսել եք արդեն, բայց ես ուզում եմ հարցնել Շար Միշելի հայտարարության Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը խուսափել է օգտագործել եւ ասել է Ղարաբաղ, ինչը նշանակում է, որ Շար Միշելը արել է հայտարարություն իր անունից, դա։
Եվ ձեր քննադատները նշում են, որ այս պիսով Երևանը Հայաստանը նշաձող իջեցնելու այդ միջազգային պահանջին տեղի քատվել, դուք ինչպես եք մեկնաբանում, որովհետև 1994-ից սկսած ասում են բոլոր կարևոր փաստաթղթերում Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը եղել է եւ սա առաջինն է, որ եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյան խուսափել է օգտագործել։ Ես վախենամ վաղը միջուկային պատերազմ սկսվի։ Դուք էլի գաք ասեք, վայ 1994 թվականից այսպես էր, այնպես էր։ Դուք չեք տեսնում ձեր շուրջը ինչ է կատարվում։ Ինչ 1994 Շորջան թողեք իմ հարցը։ Դուք եք ամենամեջ շահազիջող, այ դուք ձեր ռետորաբանությամբ, ձեր պատվիրատուների, այսինքն ձեր գործատուների կներեք ռետորաբանությամբ, դուք ամենամեծ շահազիջողն եք, ամենամեծ պրոբլեմ հարուցողն եք Հայաստանի անվտանգության համար։ Մեկը այ անձամբ դուք, Տիկին Գևորքյան, լրագրողական միջավայրում ամենամեծ պրոբլեմ հարուցողն եք Հայաստանի անվտանգության համար։ Ձեզ հարցեր են տրվում, պատասխանեք, հիմա դուք եք, հիմա պատասխանատվությունը… Ոչ, ես ասում եմ շահերը զիջելով գնանք, դուք հարցը լավ չեք հասկանում, բա ասում եք աշխարհում այսա տեղի ունենում են, ա տեղի ունեմ, ես էլ ասում եմ պարբերաբար, ուրեմն երևի դուք չեք հասկանում, հարցականներ ուղակի ձեզ համար լսելի չեն։ Այդ մի հատ նորից այդ մասին նշանակում է Ադրբեջանի պատրաստ, դուք պատրաստ չեք ես խոսակցության։ Պատրաստ եք։ Դուք պատրաստ չեք ես խոսակցության։ Ես պատրաստ, առանց պատրաստ։ Ես ներկաներից ավելի պատրաստ եմ։ Միշելը ինքը իր պատկերացմամբ Ադրբեջանի կազմում է պատկերացում լղը։ Դա իր անձնական հայտարարությունն է, այդպես ասեմ։ Ինքը է ձևակերպումն է տվել։ Հիմա ինքը առանձին Շուրսը անտանելի է ուղղակի այս աղմուկը։ Ոչինչ, էս օրենքը գրել եմ։ Պարոն Եղոյան, կարելի է իմ հարցին պատասխանեք։ Ձեր հարցը ես արդեն մոռացա։ Իմ հարցը այն մասին էր, որ Շար Միշելը խուսափել է Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը կիրառել եւ խուսափել է, որովհետեւ ուզեցել է բալանսավորված բան ունենա հայտարարություն։ Պարշին այդ պետք է բացատրեմ ես դες բաները։ Որովհետեւ ուզեցել է բալանսավորված հայտարարություն ունենա, որը ինչն ենք բալանսավորում։ Իմ մենք չենք, որ ինքն է, դա իր հայտարարությունն է, դա ինք իր շահերը Ադրբեջանի եւ Հայաստանի հետ։ Պարշի դա։ Ասենք հիմա էլ ինձ ասենք, ուզում եք էլի էմոցիոնալ խոսամ։ Այս բանը փոխվում է Լեռնային Ղարաբաղ։ Իր բառապաշարը, իր բառապաշարը։ Իր, մենք խոսում ենք մի պաշտը, իր մասին ենք, մենք չենք անում, ինքն է։ Ասենք դուք, մենք հիմա խոսում ենք Եվրամիությունից, չէ՞։ Եվրամիությունը Ռում է, բալանսավորում է երրորդ դեմք, եզակի թիվ, բալանսավորել, հիմա էլ ինձ հունից կհանեք, բալանսավորել է, նա շատ դժվար է, եթե ես չուզենամ, շատ դժվար է, ինքն է բալանսավորում իր շահերը, ինքը Եվրամիությունը, եթե չգիտեք, ինքը առանձին խաղացող է, ինքը ունի իր շահերը, եւ Հայաստանի հետ, եւ Ադրբեջանի հետ, իր տեքստի մեջ ինքն է որոշում, ինչ չափով, ինչ իօգուտ Հայաստանի վարձակ չի բալանսավորում, եկեք այդ փաստենք էլի, իօգուտ Հայաստանի եւ Ադրբեջանի չի փար, Հայաստանի վարձակի չի բալանսավորվում։ Որոշ դեպքերում նայած բալանսավորում են ժամալ, բալանսավորում է, որ մի քիչ մեկին օգուտ է, մի քիչ մեկին վնաս, մի քիչ էլ են մեկին օգուտ, են մեկին է վնաս։ Մի քիչ, մեր օգուտը ո՞ներ, կներեք, մեր օգուտը։ Դա ես պոետիկ բանը թարգեք էլ։ Հա, մեր օգուտների մասին։ Մեր օգուտը։ Ինչ մանկապարտեզը։ Որտեղա որ Հայաստանի շահն է կոնկրետ ընդգծվում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Լեռնային Ղարաբաղ արտադրի։ Օրինակ Հայաստանի շահն է ճանապարհների ապաշրջափակումը, ի հեճուկս ձեր բոլոր գույժերի ճանապարհների ապաշրջափակումը բխում է Հայաստանի շահերից։ Իդեպ դրա համար է, որ մինչև հիմա չեն ապաշրջափակվել ճանապարհները։ Պարոն Եղոյան, հրապարակվեց Հայաստանի եւ Ադրբեջանի հանձնաժողովների կազմերը եւ մենք տեսնում ենք, որ մեր այսպես ավելի փոքր կազմով է ի տարբերություն օրինակ Ադրբեջանի, որ նա բացի կառավարական պաշտոնյաներից նաև մասնավոր սեկտորից ունի ընդգրկված անձիկ շրջաններից, որոնք օկուպացրել է։ Մենք ինչ սա ինչով է պայմանավորված։ Ինչով ավելի, քի պետք է նույն թվով լիներ, հա։ Ձեր հարցը ո՞րն է։ Ես այդ հարցի բովանդակությունը չեմ հասկանում։ Մեր ավելի նեղ կազմով չի, մեր այն կազմով է, որը ոմես պետք է։ Իրանցել են կազմով, որը իրանա պետք։ Այսինքն դա ձեր ասածը ի՞նչ է։
Եթե իրանց 23 հոգի ամեն էլ պիտի լինի 23 հոգի, եթե իրանց լինի 50 հոգի, ամեն էլ պիտի լինի 50, իրանց էլ լինի, հա, իրանց մոտ լրագրողները այսքան բիժամ չեն տանջում պատգամավորներին, բա մեն մոտ ինչի են, իրանց մոտ խոսքի ազատություն չկա, բա մեն մոտ ինչի կա։ Ադրբեջանը բռնապետական երկիր է, իսկ մենք ժողովրդավարության բաստիոն ենք, ազատ խոսք կա։ Իրանց շատ մարդապետ նույն հարցը լուծելու համար, մեզ քիչ մարդապետ նույն հարցը լուծելու համար, էլ ո՞նց ասեմ, ասենք թե։ Եվ պարոն Եղոյան, հայտնի է որտեղ է դեր ունենալու առաջին իսկը։ Ինձ որ հայտնի չի ու դեռ դժվար է հիմա հայտնի լինի։ Սահմանի ինչպես ասվեց, թե կոնկրետ… Ազար չկա։ 900 քան դրամ։ Լավ, պարոն Եղոյան, ես այսպիսի մի տեղեկություն ունեմ, որ քննարկվել է Ադրբեջանի առաջարկով Տիգրանաշենում լինի այդ հանդիպումը, դուք կարող եք այս տեղեկությունը հաստատել կամ հերքել։ Մենակ այդ տեղեկության այդ բանը այնքան մանիպուլատիվ է այդ թեման, որ արդեն իսկ վստահություն չի ներշնչում։ Որ ասեցիք Տիգրանաշեն, այդ որ մի հատ ուրիշ գյուղի անուն ասեիք, հլը կարող եմ մտածել, բայց այդ թեման այնքան արդեն չհաջողվել, որ արդեն վստահություն չի ներշնչում։ Դուք կամ հաստատեք մի գնահատականներ տվեք իմ։ Ես դուք ոնց երևի ինձ այնց ավելի շատ աղբյուր եք ունեցել այդ սենյակում, ձեր աղբյուրներ ճիշտ եք, ես նման ճշգրտությամբ չեմ կարող ասել, բայց նույնց եմ ասում, հաշվի առնելով թե այդ գյուղի անունը ինչքան է շահարկվել մեր ներքաղաքական օրակարգում, ինձ թվում է ձեզ տեղեկություն տվողը այդ նույն ներքաղաքական այդ շահարկող շրջանակներից է եւս մեկ անգամ այդ թեման պատտելու համար, արդեն մոտավորապես հասկացա, որ շրջանակներից է։